Ապրիլի 24-ին Գարեգին II-րդ ամենայն հայոց կաթողիկոսն ընդունեց Շվեդիայի Սոդերթելիեի քաղաքապետ Բուել Գոդներին։ Քաղաքապետը երկօրյա այցով Հայաստանում էր մասնակցելու հայոց ցեղասպանությանը նվիրված ոգեկոչման միջոցառումներին։ Նրան ուղեկցում էր հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման կենտրոնական Եվրոպայի և Շվեդիայի պատվիրակության ներկայացուցիչ Սարգիս Խաչատուրյանը։ Զրույցի ընթացքում անդրադարձ կատարվեց Մայրաթոր Սուրբեջմիածնի հայ ժողովրդի կյանքում, մասնավորապես ազգային արժեքների և ինքնության պահպանման գործում ունեցած դերակատարության մասին։ Նորին սրբությունն ընդգծեց, որ քրիստոնեական հավատքի շնորհիվ պատմության ընթացքում հայ ժողովուրդը հաղթահարել է բազում փորձություններ և դժվարություններ։ Տիկին Բուել Գոդները նորին սրբությանը տեղեկացրեց Սոդերթելիե քաղաքի հայկական համայնքի գործունեության մասին, ընդգծելով, որ հայերը կարևոր տեղ են զբաղեցնում քաղաքի վարչական, տնտեսական և հասարակական կյանքում։ Քաղաքապետն ուրախությամբ նշեց, որ Սկանդինավիայում առաջին հայկական եկեղեցին Սոդերթելիե քաղաքում է կառուցվել 2015 թվականին, և ի հիշատակ հայոց ցեղասպանության սուրբ նահատակների խաչքար է տեղադրվել եկեղեցու բակում։ Մեծ պատիվ է Հայաստանում հյուրընկալվել ամենայն հայոց կաթողիկոսին։ Այս հանդիպումն ինձ համար շատ օգտակար էր և նոր տեղեկատվությամբ հարստացնող։ Ես արդեն եղել եմ ծիծեռնակաբերդում, հարգանքի տուրք մատուցել սուրբ նահատակների հիշատակին, ծաղկեպսակզ է տեղել։ Շվեդիայի հայ համայնքն այս օրերին մշտապես մասնակցում է հայկական եկեղեցում մատուցվող պատարագին, այնուհետև քաղաքում ցույցեր են կազմակերպում։ Աշխարհում նման ոչիշներ չկրկնելու համար խորհուրդ եմ տալիս լավ ճանաչել պատմությունը և դատապարտել առաջին հերթին այս ցեղասպանությունը։ Հայոց հայրապետն իր գնահատանքը հայտնեց Շվեդիայի իշխանություններին հայ համայնքի հանդեպ ցուցաբերվող հոգատար վերաբերմունքի, ինչպես նաև հայոց ցեղասպանությունը ճանաչելու և դատապարտելու համար։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։